Բարևձեզ, Ադրբեջանի կողմից ցանցազերծված պատերազմը շարունակվում է, հայկական զինված ուժերը ծանր մարտեր են մղում եւ վերահսկում են իրավիճակը եւ մենք այս իրավիճակում որևէ այլ տարբերակ չունենք, քան հաղթելը։ Այդիտիվի հարցազրույցում ես զրուցելու եմ Կարավաճարի բնակիչ քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Քանանյան։ Բարև ձեզ։ Այս օրերին բոլոր զրույցները հիմնականում նույն հարցերի շուրջ են պտտվում, ամեն օր ավելանում են թեմաները կապված նոր զարգացումների հետ, լինի դա ռազմաճակատում թե դիվանագիտական քաղաքական հարթության մեջ։ Մեր զրույցը առաջարկում եմ սկսել ձեր ընդհանուր գնահատականով, ինչ գնահատական ունեք ստեղծված իրավիճակի վերաբերյալ ռազմաճակատում եւ դիվանագիտական քաղաքական հարթությունների մեջ։ Այս նոր արցախյան պատերազմը, որը սկսվել է սեպտեմբերի 27-ին, միանգամայն սպասելի էր, ավելին անխուսափելի, քանի որ 94 թվականի հրադադարով մենք կարողացել ենք հասնել Ադրբեջանի խոշոր ռազմական պարտությանը, բայց մեր ներկայիս վարչապետի բնութագրմամբ չենք կարողացել կոտրել Ադրբեջանի ռազմաքաղաքական ողնաշարը։ Եվ երկու տասնամյակ եւ ավել նախապատրաստվելով նոր ցեղասպանական պատերազմին, որը միտված է ոչ միայն Արցախի գրավմանը, այլ հայոց պետականության հիմքերի եւ ապագայի հերանկարի լիակատար վերացմանը եւ ցեղասպանության ավարտմանը, այդ պատերազմը նորից կրկին մեզ մեծագույն գոյաբանական մարտահրավեր է նետել։ Բայց պետք է ասեմ, որ ի հեճուկս բավական խոշոր տեխնիկական գերազանցության հայկական կողմին համեմատ, Ադրբեջանը, որը առավելագույնս օրկոկտվել է թուրքական աջակցությունից, թուրքական որոշ ստորաբաժանումների, հատուկ ջոկատայների, սպայական կազմի փորձագետների եւ այլ պատերազմի գործին խիստ կարևոր մասնագետների աջակցությունից, վայելելով մի շարք այլ երկրների, հատկապես սպառազինությունների մատակարարման հարցում աջակցությունը եւ ունենալով մի քանի հազար ներեցեք կոպիտ արտահայտության համար որպես մսացու ճակատի առաջին գիծ բերված մերձավոր արևելյան ահաբեկիչներին, Ադրբեջանը կարծում էր, որ ի վիճակի կլինի մեկ շաբաթում Արցախյան հարցը կարգավորել Արցախի տարածքի գրավմամբ եւ տեղի բնակչության բնաջնջմամբ։ Եվ ամենակարևոր ձեռքբերումը, որը մենք արձանագրել ենք արդեն իսկ պատերազմի առաջին օրվա ավարտին, դա եղել ադրբեջանական բլիցկրիգի, այսինքն մի քանի օրում հանկարծակի եւ հուշկու հարձակման շնորհիվ, ուրեմն մեր պաշտպանական գծերը բոլոր հնարավոր ուղղություններով ճեղքելու ճանապարհով մեզ ոչնչացման փաստի առաջ կանգնացնել, այդ բլիցկրիգը լիակատար կերպով ձախողվել է առաջին իսկ օրվա երեկոյան։ Ես միայն մեր Քարվաճարի օրինակը բերեմ, բնականաբար պատերազմի սկսման մասին ես իմացել եմ ամենաառաջին րոպեին, որովհետեւ մեզ մոտ նույնպես սկսվել է լսվել ուժգին հրետակոծության ձայնը։ Քարվաճարյան մեր դիրքերը, ես ավելի մանրամասն կնկարագրեմ այն ապրումներն ու այն սխրանքը, որը գործել են մեր ճակատիտվաները, որտեվ այս տարածաշրջանի բնակիչն եմ։ Համեցեք։ Ուրեմն մեր դիրքերը ենթարկվել են ոչ միայն հուշկու հրետակոծության հրետանու հարվածների, այլև թուրքական օդուժը անընդհատ եւ մոտիկից հարվածում էր մեր դիրքերին, եւ մեր տղաները պարզապես չէին հասցնում ուրեմն ինքնաձիգերի մագազինները փոխել, այսչափ շատ էին նրանց վրա գալիս հատկապես առաջին շարքերով արաբական վարձկանները, եւ սարսափելի այդվում եւ սանիտարական իրավիճակ է ստեղծվել մի քանի օրվա ընթացքում, հաշվի առնելով անթիվ եւ անհամար ադրբեջանցիների, ահաբեկիչ արաբների եւ որոշ արաբել բարթատվածներում նաեւ թուրք հատուկ ջոկատայինների մարմինները, որոնք հարյուրներով, դերևս հազարներով փռված են միայն մեր դիրքերի առջև։ Եվ ես ես վստահեցնում եմ, որ նույն պատկերը համարյա մնացած բոլոր տեղերում է։ Ուրեմն, երբ առաջին 3 օրում ադրբեջանական բլիցկրիգի ծրագիրը լիովին տապալվել է, նրանք որոշել են որոշակի կերպով փոփոխել ռազմավարությունը,
եւ սկսել են աշխատել գերազանցապես իրենց ստացած առավել խոցելի ուղությունների վրա, Մարտակերտից հյուսիս, Թալիշ մատաղից հատվածը եւ բնականաբար Արաքսի ափը։ Արաքսի ափը պետք է առանձնահատուկ կերպով կարևորել, որովհետեւ դա նաեւ Իրանի հետ սահմանն է, որի վրա ժողովրդաբար ասած աչք ունեն ոչ միայն ադրբեջանցիներն ու թուրքերը, այլև այլ պետությունները, որոնք կարող են կամ կամենում են Իրանի համար հավելյալ դժվարություններ ստեղծել աշխարհագրական նոր տարածություններում, եւ բացի դրանից հարավային ռելիեֆը ավելի հարթավայրային էր, ավելի ցածրադիր բլուրներն էին, եւ այնտեղ վարազաթմբի 16 թվականին անկումից հետո մեր դիրքերը էլ ավելի խոցելի էին։ Այսինքն երբ հիմա մենք ականատես ենք արդեն ադրբեջանական հարձակողական գործողությունների երրորդ ալիքը սկսելու պահին Ադրբեջան արդեն այն աստիճան հյուծված էր, որ ներկա պահին ի վիճակի չէ հարձակողական մեծածավալ գործողություններ կատարել ճակատի ողջ երկայնքով։ Հետևաբար կրկին ընտրված է Մարտակետից հյուսիս ընկած հատվածը, որովհետև Խարվաճարում եւ Հարակից Մրավի լեռնաշղթայում մենք ոչ միայն կարողացել ենք լիովին պահպանել մեր առաջնագիծը, այլև որոշ տեղերում մի փոքր խոսքը կարևոր հավելյալ բարձունքների մասին է, ուրեմն վերահսկողություն հաստատել, հատկապես հյուսիս արևելյան հատվածում, եւ դա էապես ավելի ապահով է դարձրել մեր հյուսիսային Մրավի լեռնաշղթային երկայնքով ձգվող ռազմաճակատի անվտանգության ապահովումը։ Մարտակերտից հյուսիս իրավիճակը շատ բարդ է, ընդանում են մարտեր, բայց այդտեղ մենք զբաղեցրել ենք այնպիսի պաշտպանական գծեր եւ դիրքեր, որոնք թույլ են տալիս շարունակաբար կանխել ադրբեջանական հարձակողական գոտնձգությունների բոլոր փորձերը։ Այս իմաստով ես կրկնում եմ, խորհուրդ եմ տալիս իսկապես հավատընծայել եւ հետևել բացառապես մեր պաշտոնական տեղեկատվությանը, որովհետև առանց հասկանալի պատճառներով մանրուքներ բարձրացնելու այն այնուամենայնիվ համապատասխանում է ըստ էության ռազմաճակատու մարգավիճակին։ Դա շատ կարևոր արձանագրում է։ Այո, կենտրոնական ուղղություններով նույնպես առաջին օրերին եղել են մեր պաշտպանական գծերը ճեղքելու լուրջ փորձեր, որոնք լիովին եւ կատարելապես տապալվել են։ Եվ այսպիսով ներկապային ամենաբարդ ճակատի մասը դա հարավն է։ Հարավում վիճակը շատ փոփոխական է, նրանք անընդհատ փորձում են առաջ գրոհել, նրանց զոհերի մասին պարզապես անիմաստ է խոսել, որովհետև հետագայում անկախ փորձագետները կհաստատեն, որ ադրբեջանական կորուստների թիվը առնվազն 2, եթե ոչ 3 անգամ ավելի շատ է, քան մերոնք մեր վիճակագրությամբ կարողանում են մարտական գործողությունների ընթացքում հաշվել։ Պետք է նաև նկատած լինեք հետևյալ առանձնահատկությունը, երբ պատերազմի առաջին օրերին ադրբեջանական զինտեխնիկայի խոցման տասնյակ հայուրներին հասնող ուրեմն դեպքեր են արձանագրվել, այսինքն երբ օրական 30, 40, 50 գրոնետեխնիկա, այսինքն զրահատեխնիկա էր խփվում, տանկերն էին խփվում, ներկայում էս այդ կորուստները ավելի քիչ են, որովհետև Ադրբեջանը արդեն կորցնելով իր ռազմատեխնիկայի պարկի առնվազն 45-60%-ը տարբեր հաշվարկներով, այսօր շատ ավելի ճակետների մեջ ասած խնամքով է մեր դեմ գործածում ծանր ռազմատեխնիկան, որովհետև արդեն նույնպես պակաս կա, ավելին ձեզ ասեմ, քանի որ հարավում նրանք որոշակի մարտավարական բավական աննշան չափերով կարողացել են ինչ-ինչ ժամանակավոր, այսպես ասած, ներթափանցումներ ունենալ մեր տարածք, նրանք լիովին ներկայումս կարճել են հենց այդ ուղությունից, կարծելով, որ այդ ուղությամբ նրանք դեռ կարող են լուրջ հաջողությունների հասնել, եւ այստեղ պետք է նաեւ նշեմ, որ միշտ չէ, որ Ալիևին անձամբ ճիշտ են տեղեկացնում, Ալիևը բավական շատ կտրվել է իրականությունից, գեներալիտետի հետ իր հարաբերությունները այնտիսին են, որ հաճախ զինվորական ղեկավարությունը ստիպված է Ալիևին հաղորդել, այսինքն իրականությանը չհամապատասխանող հաջողությունների մասին, մենք դրա մասին նույնպես գիտենք, բայց ես չեմ ուզում, որ մենք մի տեսակ
քիչ անհանգստանանք, որովհետև իսկապես հատկապես հարավում մեր զինված ուժերը ենթարկվում են շատ ծանր հարվածների, մենք դիմագրավում ենք, բայց այնտեղ իրավիճակը շարունակում է մնալ ծանր եւ մենք պետք է լրջորեն վերաբերվենք արկա վտանգներին, որտեղ կրկնում եմ, թշնամին շատ լավ է զինված, թշնամու կողքին ուղիղ կերպով առանց որևէ միջնորդվածության մասնակցում է Թուրքիան եւ Թուրքիայի ռազմական ներգրավվածությունը ըստ էության միմիայն աճելու է, հատկապես երբ կսկսվի հայոց պատժիչ հակահարվածը։ Ուստի մենք պետք է շատ աչալուջ լինենք եւ հասկանանք, որ սա մեր գոյության, մեր ֆիզիկական գոյության կրիվ է։ Շրջադարձային հանգրվանում ենք։ Շրջադարձային հանգրվանում ենք։ Այո, այս օրերը շրջադարձային են այն իմաստով, որ կամ մենք կհյուծվենք, կամ նրանք, բայց մենք հյուծվելու տեղ չունենք, որովհետեւ մենք չենք կարող դադարել գոյություն ունենալ, իսկ այսպիսի իրավիճակում ազգը որչափ էլ մեծ զրկանքների եւ դժվարությունների ենթարկվի, միևնույնն է հաղթելու է, քանզի մենք շատ լավ, պարոն Քանանյան, դուք ներկայացրեցիք այն, ինչ կատարվում է ռազմաճակատում, իսկ պատերազմը շարունակում է նաեւ դիվանագիտական, քաղաքական, տեղեկատվական հարցությունների մեջ։ Դիվանագիտական քաղաքականում ինչ ունենք, նկատի ունեմ Հայաստանի Արցախի իշխանությունների քայլերը, ուժային տարբեր կենտրոնների եւ միջազգային կազմակերպությունների արձագանքները։ Նայեք, իրականում որևէ անսպասելի կամ դրական կամ բացասական բան տեղի չի ունեցել, մենք փաստացի կերպով լիարժեք իմաստով դաշնակից չենք ունեցել եւ ներկապային դեռ չունենք։ Դա չի նշանակում, որ մեր ռազմական մակարմամբ հետաքրքրված չեն տարբեր տերություններ, միջին եւ խոշտոր, եւ այստեղ մենք պետք է մի բան քաջ հասկանանք, այն պահին, երբ մենք վերջնականապես կապացուցենք, որ ի վիճակի ենք ինքնուրույնաբար դիմադրել թուրք-ադրբեջանական հիբրիդ ագրեսիվ համապարփակ պատերազմին, մենք շատ արագ մեծ հետաքրքրություն կներկայացնենք բազմաթիվ այլ միջազգային բառը չեմ սիրում, բայց կօգտագործեմ խաղացողների համար։ Ես իհարկե չափազանց խորհրդես եւ անհերանկար էի համարում մոսկովյան բանակցությունները, որոնց արդյունքում իբր պետք է հաստատվեր, այսպես ասած, մարդասիրական կամ օտարբարով հումանիտար հրադադարը, միանգամայն հասկանալի էր, որ այն 1-2 օրից ավել չի ձգվելու, բայց ըստ երևույթին այն ոչիսկ ուժի մեջ է մտել, որովհետև հրետակոծություններն ու հարձակումները հատկապես հարավային ուղությամբ շարունակվել են անդադար։ Մենք պետք է հասկանանք, որ այսօր Ալիևը արդեն ի վիճակի չէ ինքնուրույն որոշումներ կայացնելու, որովհետև այս պատերազմի գլխավոր երաշխավորն ու հովանավորը Էրդողանն էր, իսկ Էրդողանին ընկալելու համար մենք պետք է փաստենք, որ այն բացարձակորեն լկտի եւ իր իսկ համար ստեղծած նեոոսմանական իրականության մեջ ապրող շատ վտանգավոր հանցագործ է, բարի ուղիղ իմաստով, եւ Էրդողանի իրականությունը կարող է բոլորովին չհամապատասխանել մնացյալ աշխարհի իրողություններին։ Ես նկատի ունեմ Էրդողանի սուբյեկտիվ ընկալումների մասին։ Այնինչ ասում եք, հասկանալի է Էրդողանի մասով, բայց որ ասում եք, ես հորետես էի եւ առանձնապես հույս չեք կապել մոսկովյան այդ նախաձեռնության հետ եւ կարծել եք, որ երկրորդ կտևի, այն երկու օր էլ չտևեց։ Բայց եթե նայում ենք Ռուսաստանի դիրքերից, կարծում եիք եւ կարծում եք, որ Ռուսաստանը կհամակերպվեր այն մտքի հետ, որ այստեղ հայտնվել է Թուրքիան, որ փորձում է նոր քաղաքական քարտեզ գծել, որ փորձում է նոր դերակատարում, դերապաշխում կատարել իր գլխավոր դերակատարմամբ, եւ Ռուսաստանը պիտի համակերպվի իր թուլացող դիրքերի հետ։ Գիտեք, եկեք մենք չփորձենք Ռուսաստանի տեղը այդ շատ իրավացի ձեր կողմից հնչած հարցին պատասխան տալ, բավական թվով ռուս ամենագրագետ փորձագետներ, որոնք հայամետ չեն, այլ ուղղակի Ռուսաստանի որպես պետության եւ տերության շահերն են սպասարկում, նրանք միանշանակ Պուտինին եւ մյուս որոշում ընդունող անձանց շրջանակին իրազեկել են իրավիճակի գերագույն լրջության մասին, բայց Ռուսաստանը ինքը պետք է
համապատասխան որոշումներ կայացնի։ Եվ հիմա այդ երկօրյա այդ հրադադարը հայտարարելուց եւ չիրականացնելուց հետո Ռուսաստանի քայլերը ինչի մասին են հուշում։ Ես նկատի ունեմ եւ Հայաստանի արտգործնախարարի հետ հանդիպումը Մոսկվայում եւ Ռուսաստանի արտգործնախարարի զրույցները Ադրբեջանի, Թուրքիայի իր գործընկերների հետ, նաեւ պաշտպանության նախարարի զրույցը։ Նայեցեք, այնինչ արել է Էրդողանը, ծանրագույն հարվածն է Ռուսաստանի հեղինակությանը եւ շատ թուլացած դիրքերին մեր տարածաշրջանում։ Եթե Էրդողանը հասնի հաջողության, իսկ հենց Էրդողանն է մղում եւ ստիպում արդեն առանց թուրքական աջակցության անպայման պարտության մատնվելիք Ադրբեջանին կառավարել, Էրդողանն է բուն անձը, ում մենք պետք է պարտադրենք խաղաղությունը տարածաշրջանում, տարածաշրջանում կրկնում եմ, խաղաղությունը կպարտադրվի միայն մեր զորքերի խիզախությամբ եւ մարտունակությամբ, իսկ Ռուսաստանը կրկնում եմ պետք է մտածի, որովհետեւ եթե Էրդողանը հասնի հաջողության, ոչ միայն Ռուսաստանը կարտամղվի վերջնականապես մեր տարածաշրջանից, այլև մեր տարածաշրջանում համարյա կզրոյանան, եթե ոչ ամբողջովին կզրոյանան, նաեւ Միացյալ Նահանգների եւ Եվրամիությունը հավաքաբար ներկայացնող Ֆրանսիայի դիրքերը, քանզի Վրաստանի տնտեսական եւ քաղաքական կախումը Թուրքիայից եւ Ադրբեջանից այնքան մեծ է, որ Վրաստանը ներկապային նույնպես արդեն զրկված է ըստ էության ինքնուրույն հատկապես Հայաստանին վերաբերող քաղաքականություն վարելու հնարավորությունից, եւ այս իմաստով բոլոր խաղացողները պետք է շատ մտահոգվեն, բայց մենք լավ գիտենք, որ Միացյալ Նահանգներում նախընտրական պայքարը եւ ամերիկացիների մտածումը ավելի շատ աղմուկը, այո, հիմա հերու է Ֆրանսիան եւ Եվրամիությունը տնտեսապես կարող են լուրջ պատժամիջոցներ սահմանել Թուրքիայի նկատմամբ, բայց նրանց ռազմական կարողությունները բավական համեստ են, բայց ես այստեղ եկեք մի կարևոր հանգամանք եւս մատնանշեմ։ Մենք որոշակիորեն կներեք բարի համար չպետք է անլուրջ մեկնաբանություններ անենք, որովհետև անգամ եթե Եվրոպան կամ նույն Ռուսաստանը պիտի փորձեն բեկում մտցնել իրավիճակի մեջ եւ կախել Էրդողանի ոտնձգությունները, նրանք ինձ թվում է, որ այնուամենայնիվ կձգտեն այդ բոլոր գործողությունները կատարել լրելյային աներևութաբար, հետևաբար թե ինչ քանակի եւ ինչ որակի եւ տեսակի աջակցություն կստանա Հայաստանը Իրան տարածքով, դա լավ է անգամ մենք չիմանանք, բայց կարևոր է, որ դրանից մեր համալրումները, այդվում եւ հասկանալի ոլորտի համալրումները աճեն։ Ես չեմ պնդում, որ դա հիմա ներկայումս բավարար չափով տեղի է ունենում, բայց ուզում եմ ասել, որ այս փուլում Եվրամիությունը նույնպես բաց ռազմական արճակատման մեջ դիայի հետ չի մտնելու, մենք ինքներս պետք է հաղթենք եւ մենք բնականաբար հաղթելու ենք, պարզապես, որովհետեւ այլ տարբերակ չկա, ու ես ուզում եմ մի փոքր ինձ թույլ տալով առաջ անցնել, ես կարող եմ ասել, որ երբ մենք այս ծանրագույն փորձությունից եւ մարտահրավերից դուրս կգանք եւ այն կհաղթահարենք, մեր տարածաշրջանային կշիրը իհարկե բոլորովին այլ կլինի աճման ուղղությամբ։ Բնականաբար, բնականաբար։ Հիմա դուք որպես քաղաքագետ ինչ կանխատեսումներ ունեք առաջիկա օրերի գուցե շաբաթների համար։ Հրադադար այդուամենայնիվ Ռուսաստանի նախաձեռնությամբ, քանի որ հրադադարի չկիրառումը, ինչպես նշեցիք, մեծ հարված է իր վարկին, հեղինակությանը, մենաշնորներին այս տարածաշրջանում, հրադադարը կլինի, թե կարծում եք էլի որոշ ժամանակ այս ռազմական գործողությունները կշարունակվեն։ Նայեցեք, նույն Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Շոյգուի հետ զրույցում իր, այսպես ասած, թուրքական գործընկերը հստակորեն ասել է, որ պատերազմը շարունակվելու է մինչ այն պահը, երբ վերջին Հայաստանի Հանրապետության զինվորը, զինվորականը չլքի Արցախի տարածքը։ Թուրքիան եւ Էրդողանը չեն նախանջում, եւ Էրդողանը այսքան ներդրում ունենալով այս պատերազմի մեջ, կրկնում եմ, ես պատահական չէ, որ փորձեցի կարճ նկարագրել նա հոգեկերտվածքը ներքուստ, նա իմ կարծիքով գործելու է մինչև վերջ, եւ մենք պետք է ականատես լինենք մոտակա օրերին, թե ի վերջո Ռուսաստանն է ավելի շատ կարող եւ ի վիճակի է ճնշում գործադրել Բաքվի վրա,
թե Բաքուն վերջնականապես եւ լիովին դարձել է Թուրքիայի կամակատարը, կարծում եմ, որ ավելի իրատեսական է երկրորդ տարբերակը։ Բացի դրանից, Բաքուն հայտնվել է երկու քարի արանքում, մի կողմից Ռուսաստանի նախաձեռնությամբ հայտնվում է Մոսկվայում այդ հրադադարի թուղթն է ստորագրում, եւ ստորագրելուց հետո նորից հայտնվում է Թուրքիայի ազդեցության տակ եւ շարունակում է ռազմական գործողությունները։ Շատ դիպուկ բաներ եք ասում, այո, ես կարծում եմ, որ Էրդողանի աշխարհընկալումը, կրկնում եմ, այնքան լկտի է, որ դա նույնպես համաձայնեցված է։ Այսինքն Մոսկվային թվում է, որ հաջողվել է կողմերին պարտադրել հրադադար։ Ընդհանրում ես ձեզ մի շատ թերևս վիճահարույց բան ասեմ, բայց ես ինքս բավական երևի թե միակ պահն էր, երբ ես մի քանի ժամով մի փոքր ընկճված հոգեվիճակում էի, որովհետև ներկա վիճակում սարեցնել հակամարտությունը մեզ համար նույնպես ծայրահեղորեն աննպատակահարմար է, որովհետև որ են գոնե սահմանափակ չափով իրականացնել պարջիջ գործողությունները Ադրբեջանի նկատմամբ, հասկանալի է, որ այս փուլում խոսք չկա դեռ խոշոր, այսպես ասած, տարածքային ազատագրումների մասին, բայց որոշ դիրքեր եւ որոշ փոքր, բայց շատ կարեւոր հատվածներ, ասենք Խորադիս կայարանը կամ Թարթարնախի Միրբաշիր քաղաքը կամ թերևս դեպի Կանձակիչնով որոշակի ենթաշրջաններ, անպայման մենք պետք է վերցնենք մեր հսկողության տակ, որովհետև տարածքային պատժից բացի, ասենք զոհերով, ռազմատեխնիկայի կորուստով պատիժ Ադրբեջանը նորմալ չի ընկալում, այսինքն մեր հաղթանակը պիտի ունենա շատ երևացող շոշափելի տարածքային բաղադրիչ նույնպես։ Սա ոչ թե ուրախ հայրենասիրությունն է եւ այլն, ես առավել քան ստապ եմ գնահատում իրավիճակը, բայց մենք պետք է հասկանանք, որ միայն տարածքային ազատագրումներն, այսպես ասած, հարկադրել են Ադրբեջանին երկու տասնամյա եւ մի փոքր ավել, փաստորեն զերծնալ խոշոր պատերազմական հարճակապումներից մեզ հետ։ Ուրեմն ըստեղության այսօրերին այդ նույն նպատակը եւ հայկական եւ ադրբեջանական կողմերն ունեն մեզ համար, որպեսզի արձանագրենք, որ այդ ճանապարով կարող ենք պարտադրել խաղաղություն Ադրբեջանին, որպեսզի ինչ որ չափով իր ժողովրդի մոտ արդարացնի այդ այդքան կորուստները, որի մասին դուք խոսեցիք։ Իհարկե։ Որպեսզի կարողանա նաև ասել, որ հաղթել ենք, տեսեք, եւ այլն եւ այլն։ Հասկանալի է։ Պարոն Քանանյան, եւս մեկ հարց տամ եւ փորձենք ամփոփել։ Այս օրերին շատ է խոսվում, ավելի ճիշտ, պատերազմը առաջին պլան մղեց Արցախի անկախության ճանաչման հարցը։ Այս մասին հայտարարություններ արեցին եւ Արցախի արտգործնախարար ությունը, Արցախի նախագահը հայտարարություններ արեց, Հայաստանի վարչապետը տարբեր միջազգային լրատվամիջոցներին տված հարցազրույցներում կոչ արեց միջազգային հանրությանը ճանաչել, 3 տեղի ունեցավ Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ հանդիպում, այդ հանդիպան ժամանակ եւս վարչապետը կոչ արեց ճանաչել անկախությունը կամ գոնե Արցախի ինքնորոշման իրավունքը։ Դուք կարծում եք իսկապես այս հարցը, եթե ընթաց կստանա եւ այդ շարքը սկսվի, ça կարող է կանխարգելիչ նշանակություն ունենալ։ Սա ես համարում եմ շատ անլուրջ հարաստելաբանություն, ճանաչումը ոչինչ չի ապահովելու անվտանգության տեսանկյունից, որով Ադրբեջանը եւ Թուրքիան, եւ վստահեցնում եմ ձեզ, աշխարհի երկրների մեծագույն մասը ամենատարբեր նպատակահարմարային պատճառներով այդ անկախությունը չի ճանաչելու, եւ ինքնին անկախության ճանաչումը ոչ մի հավելյալ անվտանգության լծակ եւ հնարավորություն հայերիս չի ընծայելու, ավելին, անկախության ճանաչումը ինքնին մեր պետականակերպման տեսանկյունից շատ վնասակար եւ բազում ռիսկերի հետ կապված, հատկապես ներքին ռիսկերի հետ կապված գործընթաց է, եւ ես կարծում եմ, որ սա ամենամեծ սխալն է եւ թյուրիմացությունն է, որ այսօր մենք շարունակում ենք կարչել անկախության մոդելից, որովհետեւ Արցախի անկախությունը Հայաստանից ինքնաբերաբար մեջտեղ է եկել եւ պարտադրվել է բացառապես, քանի որ առաջին Հայաստանի Հանրապետության առաջին վարչակազմը, իդեմս այսպես ասած հիմնադիր նախագահի, փորձում էին ամեն գնով իրենց վրայից թոթափել ուղիղ ռազմաքաղաքական պատասխանատվություն Արցախի համար, բայց անկախության հռչակագրի եւ 89 թվականի դեկտեմբերի 1-ի միացման ուժով, ուրեմն Արցախը այսօր եւս Հայաստանի Հանրապետության մասն է,
Եվ մենք պետք է նաև հասկանանք, որ ինքնորոշման իրավունքի առաջնահերթ վկայակոչումը բավական սահմանափակում է մեր տարածքային հավակնությունների շրջանակը, ժամանակ չկա պարզապես, որտեղ խնդիրը այնքան ծավալուն է, որ 1-1.5 ժամ կպահանջվի խորապես եւ կետարկետ ներկայացնելու անկախության ճանաչման հետ կապված լրջագույն վտանգները։ Ես եկեք ընդամենը նմուշի համար, ընդամենը մեկը հիշատակեմ, բայց ես չեմ ուզում ասել, որ սա ամենակարևորն է։ Նայեցեք, միջազգային իրավունքը գերազանցապես նախադեպային է եւ նպատակահարմարային, կոնյուկտուրային է իր բնույթով։ Եվ եթե մենք նախադեպերին ուշադրություն ընծայենք, ապա մենք կտեսնենք, որ Խորհրդային Միության փլուզումից հետո, որը մեծ դարաշրջանի փոփոխություն էր, բոլոր տեղի ունեցած մասնակի, այսինքն մի քանի երկրների կողմից ճանաչումները միշտ ընթացել են ճանաչվող պետությունների նախկին վարչական տարածքների շրջանում։ Կոսովոն ճանաչվել է իր նախկին վարչական հասկանալի է, ասում եք, որ հիմա էլ եթե լինի, պիտի լինի լղիմի տարածքով։ Այո, իսկ մեզ համար սա բոլորովին ոչ միայն անցանկալի է, այլև անընդունելի է։ Եվ անլուրջ են այն մարդիկ, որոնք ասելու են, կարևոր է ճանաչել պետությունը, իսկ հետո պետությունները սահմանակցող իրանք կպայմանավորվեն նրանց սահմանների մասին։ Մենք մեծ սիրահար ենք անհեթեթ և վնասական օրակարգերի։ Կրկնում եմ, Արցախը այսօր Հայաստանի Հանրապետության մասն է, Հայաստանի զինված ուժերը գտնվում են իրենց սահմանադրական իրավասության տարածքում, և մենք պետք է պահպանելով ինքնորոշման վկայակոչումը, այնուամենայնիվ, դա իմ մեծագույն ցանկությունն է, հասկանանք, որ մենք պետք է այլ ձևակերպում տանք առհասարակ հայ-թուրքական հակամարտությանը։ Ընդհանուր հազարներողություն եմ խնդրում, սա էլ պետք է ես ասեմ, որ այս պատերազմը բոլորիս ակնհայտորեն ցուցադրել է, որ իրականում մենք գործ ունենք հայ-թուրքական համընդհանուր համապարփակ հակամարտության հետ, որտեղ հայ-ադրբեջանական հակամարտությունը ընդամենը ներկայում է ամենա, այսպես ասած, թեժ բաղկացուցիչն է։ Ուստի այս իմաստով մենք պետք է զբաղվենք ցեղասպանության հետևանքների շարունակական փուլային վերացմամբ, որը կարող է սերունդներ եւ հարյուրամյակներ եւս տևի, եւ 100 տարի եւ 200 տարի, եւ քանի որ Հայաստանը ցեղասպանությունից հետո ենթարկվել է հետ ցեղասպանական մասնատման, ինձ թվում է ցեղասպանության հետևանքների վերացման տարածքային բաղադրիչը, որպես մեր արտաքին քաղաքականության առաջնահերթություն դարձնել, առաջնահերթություններից մեկը, մեզ ավելի մեծ հնարավորություն է տալիս ռազմակալելով այն տարածքները, որոնք մենք համարում ենք հետ ցեղասպանական մասնատմամբ հայ ժողովրդից եւ հայոց պետությունից խլված տարածքներ, այսպիսի ձևակերպումները միջազգային մակարդակի վրա մեզ շատ ավելի լայն հնարավորություն են տալիս։ Իրապես ամեն ոք կկարողանա ասել, որ պարոն Քանանյան, ներկապային դու նստած ես Քարվաճար քաղաքում, որտեղ 88 թվականին մի հայ չի եղել եւ Քարվաճարը չի ինքնորոշվել Հայոց Հայաստանի հետ միավորվելու կամ անկախ պետություն ստեղծելու։ Հասկանում եք, սա շատ կարևոր է։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Շնորհակալություն, հաղթանակ բոլորիս։ Հաղթանակ։ ADTV հարցազրույցների եթերում ես զրուցում էի Քարվաճարի բնակիչ քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանի հետ։ Հետևեք մեզ Armdeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, ամուր եղեք, հաղթելու ենք։